Բարև բոլորին, ես Յանան եմ, ով ապրում է Ճապոնիայում և պատմում է ճապոնական կյանքի մասին։ Այսօր ես և Հանչյանը, ոնց որ միշտ մեր ռուբրիկայի հյուրը, մենք եկել ենք Ebisu Sushi, սուշի ուտելու և տեսնենք, թե ինչ ա մեզ սպասվում, այն գտնվում է Շինջուկուում։ Ebisu Sushi-ն ոչ միայն վայր է, որտեղ դու կարող ես փորձել շատ համեղ սուշիներ, այլ նաև տարբեր տեսակի շատ հետաքրքիր մատուցմամբ ուտեստներ, օրինակ սա շատ հետաքրքիր էր, թե ինչպես է մատուցվում, ինչպես նաև այստեղ կային շատ համեղ ոչ միայն սուշիներ, այլև նաև տարբեր տեսակի ուտելիքներ։ Եթե ուզում եք ուտել իսկական ճապոնական այսպիսի ուտելիք, այս վայրը շատ հետաքրքիր է և ինչպես նաև մատուցումը շատ հավես է։ Ինչպես նաև այն գտնվում է շատ տուրիստական վայրում, որ կարելի է հանգիստ գնալ։ Եկեք տեսնենք հիմա, թե ինչպես է մեզ սովորեցնելու Հանչյանը, թե ինչպես է պետք սուշի ուտել ըստ Հանչյանի։ エビ食べていい？エビ大丈夫です。 エビ。 クレベッカ用寿司。 じゃあこれね。 Օ, 新しい食べ方ね。 こういうふうに食べます。 Ա, տեսնում եք, Հանչյանը սովորացնում է ինչպես ուտել։ どう？ 美味しい。 いいね。いいね。Delicious.